Բայց ես ելներ ուրախ եմ, որ դարձյալ առիթ կա ձեր տան մեջ մտնել եւ Աստծո խոսքից որոշ ճշմարտություններ ցեզ հետ բաժնեցել։ Անցյալ շաբաթ Ամերիկայի մեջ տոնվեց Ամերիկայի անկախության օրը եւ գիտեք մեծ տոնախմբություն է, թե եւ սահմանափակումներ կար այս տարի, բայց նորից հուլիս 4-ը ամենեն մեծ տոներից է, որ այստեղ կտոնվի ոչ թե միայն ամերիկացիները, բոլոր ազգերը ունեն նման տոնական օրեր։ Մենք հայերս կտոնենք մայիս 28-ը որպես ազգային ճանաչման եւ անկախության տոն, հիշատակելով առաջին հանրապետությունը։ Սեպտեմբերի 21-ին կտոնենք Հայաստանի անկախության տոնը, սեպտեմբերի մեջ դարձյալ կտոնենք Արցախի հանրապետության օրը։ Աստվածաշնչի մեջ մանավանդ 5 տակարանի մեջ ազատվելը, ազատագրվելը, Եգիպտոսեն ազատագրվելը հրեա ժողովրդի մեծ կերպով հիշատակված է, կենտրոնական դեր ունի այդ դեպքը, եւ նույնիսկ Աստված Մովսեսին գսե, որ ժողովրդին հրամայե, որպեսի ամեն տարի հատուկ օրվա մեջ այս տոնը հիշվի։ Իրենք պետք ունեին հիշելու, թե Աստված ինչպես իրենց ազատեց, նաև պետք ունեին հիշելու, քանի որ այդ հիշատակումը պիտի օգներ, որ արժևորեն իրենց ունեցած արժեքը, իմանան իրենց ունեցած ազատության, ու նաև այդ ազատությունը ճիշտ ձևով գործածեն։ Այսօր չեմ ուզեր այդ թեմայի մասին կենտրոնանալ 5 կտակարանի մեջ, նոր կտակարանի մեջ ազատություն բառը ավելի հոգևոր իմաստով գործածված է, ավելի հավատքի դիտանկյունն է, որ այս թեման ուսումնասիրվի Աստուծո արքայության դիտանկյունն, եւ շատ կենտրոնական դեր ունի մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, թե ավետարանների մեջ եւ թե Պողոսի թղթերի մեջ կտեսնենք, թե մենք մարդ արարածը, մեղավոր մարդը ազատություն ունի Քրիստոսի մեջ։ Եվ այնտեղ կհիշվի, թե ինչպես Քրիստոսի միջոցով մենք օրենքից կազատվենք, Քրիստոսի միջոցով, Քրիստոսի խաչի եւ զոհի միջոցով ինչպես մեղքի պատիժից կազատվենք, մեղքի զորութենենք, ազատվենք, եւ ինչպես Քրիստոսի կատարած գործով մենք ազատված մեր հին մարդեն առիթ կունենանք որպես նոր ստեղծվածներ ապրել Աստծո եւ Սուրբ Հոգիի զորությունով։ Կուզեմ հիշեցնել, որ նոր կտակարանի մեջ, երբ որ կխոսվի ազատության մասին, Պողոս Առաքյալը շատ հստակ է, ազատությունը շատ արժեքավոր բան է, հոգևոր ազատությունը, եւ գաղատացիներին կհիշեցնե, թե չլավոր դարձյալ վերադառնակ ծառայության գերության 15-րդ գլխի 13-րդ համարի մեջ, սակայն Պողոս Առաքյալ ուրիշ դիտանկյունեն կնայե ազատության գաղափարը, կսե, որ որովհետև դուք ազատության կանչվեցաք, եղբայրներ, հիշեցեք, որ ազատության կանչված եք, միայն թե ձեր ազատությունը մարմնի ցանկություններու առիթ չլան, հապա սիրով իրարու ծառայեցեք։ Երբեմն մենք, երբ որ ազատության գաղափարի մասին կմտածենք, նույնիսկ երբեմն քրիստոնյաներս սխալմամբ կմտածենք, որ հիմա ազատ ենք ամեն բան անելու, բայց Պողոս Առաքյալը թե գաղատացիներուն մեջ եւ թե հռոմացին կորինթացիներուն մեջ շատ հստակորեն կխոսի։ Պողոս Առաքյալ իր կյանքի օրինակը կհիշե եւ կսե, որ ինքը որպես քրիստոնյա, որպես Քրիստոսի հետևորդ, որպես մեկը, որ Քրիստոսի ազատությունը ճաշակած է, ինչպես կհասկանա այդ գաղափարը եւ կքաջալերե, որ իրեն հետևորդները, Քրիստոսի հետևորդները ինչպես ազատությունը վայելեն եւ ազատությամբ ապրեն։ Առաքյալը կսե, թե ձեր ազատությունը գործածեցեք ոչ թե սանձարձակ կյանք ապրելով։ Կորինթացիներու մեջ, առաջին կորինթացի 10-րդ գլուխին մեջ Պողոս Առաքյալ կսե, թե շատ բաներու արտոնություն ունենք, բայց իր համար կարևոր է, որ իրավունք ունենք շատ բաները անելու, բայց արդյոք այդ բաները, որ կնենք, ինչ չափով օգտակար է մեզի, ինչ չափով շինիչ է ուրիշներու համար։ Ուրեմն չափանիշը այն չէ, որ ինչ կրնամ անել, նույնը կնեմ։ Առաքյալը կսե, որ թող քո ազատությունը գործածվի ծառայության համար, թող քո ազատությունը գործածվի
շինություն ըլլալու եւ օգտակար ըլլալու համար։ Դարձյալ Կորինթացիներու մեջ Պողոս Առաքյալը գսե թե թող քու ազատությունը գործածվի Աստուծո փառքին համար։ Պողոս Առաքյալ գսե թե իմ կյանքիս մեջ ամեն բան կնեմ, նույնիսկ իմ իրավունքները կմոռնամ, որպեսի կարենամ մեկումը ծառայեմ, որպեսի կարենամ մեկ ու սիրտը շահեմ, որպեսի կարենամ մեկը դեպի Քրիստոս առաջնորդեմ։ Սիրելիներ, Քրիստոս մեզի ազատած է, բայց Աստծո խոսքը ինձ ու քեզ կհրավիրե, որ մենք մեր կյանքը ապրենք որպեսի ազատվածներ, որ իրենց կամքով իրենց իրավունքները կսահմանափակեն Աստուծո եւ Աստուծո ժողովրդին եւ մեր շուրջը եղող մարդոց ծառայելու համար։ Պողոս Առաքյալ տեղմը գսե թե ես բոլորեն ազատ էի, զիս բոլորին ծառա արի, որպեսի շատերը շահեմ։ Պողոս Առաքյալը գսե որ ես ազատ մարդ եմ, բայց ինքս ծառա կհամարեմ Քրիստոսի եւ մարդոց, որպեսի իմ շուրջը եղող մարդոց Քրիստոսի առաջնորդեմ, նրանց դեպի Աստուծո փրկության ավետարանը առաջնորդեմ։ Սելիներ, ուրախանանք ազատությամբ, վայելենք ազատությունը, բայց ոչ թե անձնակենտրոն կերպով, այլ Աստուծո պարգևած ազատությունը մեզի, մեղքեն ազատված, կապանքներեն ազատված, Սուրբ Հոգիի զորությունով ապրենք Տերը ծառայելու, իրար ծառայելու, մեր շուրջ եղող մարդոց դեպի Քրիստոս առաջնորդելու, մեր կյանքով Աստուծո անվանը փառք բերելու։ Թող Աստված զորացնի ձեզ, զորացնի ինձ, կարենանք մեր ազատությունը հոգի ձեռքը հանձնենք իրեն ծառայելու, մարդոց դեպի Քրիստոս առաջնորդելու։ Աստված ձեզ ետ սիրելիներ, ամեն։